Ռտը պետք է փողն արթնացնելուց առաջ պետք է հիշել, այն կարող է ծառայել ձեզ, կարող է եւ ուտել։ Հաղորդում ռիսկի, շահույթի ու միլիարդների մասին։ Արթուն փողեր Նորայր Մովսիսյանի եւ Սաթեն Միքայելյանի հետ։ Երբ փողն է աշխատում ձեզ համար, այլ ոչ թե դուք փողի։ Մինչ մենք ժամանակ ենք սպանում Facebook-ում կամ Twitter-ում, թրեյդերները զբաղված են փող աշխատեցնելով իրենց սեփական սոցիալական կայքերում։ Նրանք փակ հարթակներ են, որտեղ մուտքը միայն ընտրյալների համար է։ Թրեյդերները փոխանակում են ինֆորմացիա, կատարում վերլուծություն ու շատ հաճախ ուղիղ ազդեցություն ունենում ֆինանսական շուկայում զարգացումների վրա։ Հատուկ թրեյդերների համար նախատեսված սոցիալական հարթակներում կարելի անգամ ուղղակի քննարկում կատարել, օրինակ Jordan Belfort-ի հետ։ Արթուն փողեր հաղորդաշարի այս թողարկմանը Նորայր Մովսիսյանը կներկայացնի թրեյդերների կոմունիկացիայի հարթակ Nere. Ողջույն լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Արթուն փողեր հաղորդաշարը, տաղավարում է հաղորդման հեղինակը թրեյդեր Նորայր Մովսիսյանը եւ ես Սաթեն Միքայելյանս։ Ողջույն Նորայր։ Ողջույն։ Մենք շարունակում ենք նախորդ հաղորդումներին արծարծած թեման, թե ինչպես դառնալ զրոյից թրեյդեր, ֆինանսական շուկայի մասնագետ, եթե դու ապրում ես Հայաստանում։ Նորայր, մեզ շատ խիստ մասնագիտական, այսպես փոքրիկ գաղտնիքները ասում, դերևս այն մարդկանց համար, ովքեր հետաքրքրված են ոլորտով, այս հաղորդումը եւս շատ-շատ օգտակար կլինի, հետաքրքրից բացի նաեւ օգտակար կլինի։ Մենք ասել խոսելու ենք կոմունիկացիաներից, թե ինչպես են թրեյդերները մեկը մյուսի հետ հաղորդակցում, ինֆորմացիան փոխանցում, փոխանակում, հա, ու հիմա Նորայրին թերևս խոսքը փոխանցում, շատ ավելի մանրամասն ենք ասի, ինչ հարթակներ գոյություն ունեն, որտեղ ես դու մասնավորապես գտնում ու շփվում քո գործընկերների հետ ամբողջ աշխարհից այս դեպքում։ Շնորհակալություն, թեման իրականում շատ կարևոր է, որտեղ ցանկացած ոլորտում մասնագետ դառնալու համար նախ եւ առաջ կամ ամենակարևոր կողմերից մեկը դա շփումներն են այդ միջավայրում եւ այդ մասնագետների հետ։ Ինչը ինչպեսի առավելություն օրինակ մենք ունենք Բուհերում, երբ սովորում ենք այս կամ այն ֆակուլտետում, բնականաբար մենք շփվում ենք այդ ոլորտի մարդկանց հետ, թե դասախոսների շրջանակների, թե մեր համակուրսեցիների կամ մյուս կուրսեցիների հետ, եւ հետագայում արդեն երբ որ համալսարանից դուրս են գալիս որպես մասնագետ, մենք ունենք համապատասխան միջավայր։ Այստեղ, քանի որ մենք չունենք այսպես ասած թրեյդերական դպրոց կամ ֆինանսական շուկաներում աշխատելու եւ հիմնականում մարդիկ ինքնուս են կամ դրսում որևէ դպրոցներ են անցել եւ վերադարձել են Հայաստան, այդ միջավայրի խնդիրը կա եւ իսկ դու երբ շարունակում ես գործունեություն եւ չունես գոնե մի հոգի, ում հետ կարող ես քննարկել քո գաղափարները, քննարկել բոլորեն այս կամ այն ուղղություններով կամ այս կամ այն գործարքի վրա ներդրումներ ուղղելու կամ որևէ ոլորտում, որևէ ուղղությամբ ինչ-որ գործունեություն ծավալելու այս ոլորտում, այդ գաղափարները եթե քննարկելու մարդ կամ տիրույթ չկա, բնականաբար դու աստիճանաբար հետ ես մնալու ընդհանուր տենդենսներից կամ այսպես կողքից հետևելու ես ինչ է կատարվում։ Այս առումով Հայաստանում գտնվողների համար թերևս խնդրի լուծումները դա համացանցն է եւ համացանցում գտնվող մի շարք տիրույթները, որոնք կարելի է օգտագործել։ Այստեղ սակայն ի զարմանս ինձ, որովհետեւ ես բավական երկար զբաղվում էի թրեյդինգով եւ ես ինքս տեղեկացված չէի այդպիսի կոմունիկացիաների մասին, հիմնականում շփումները կամ կապերը ստեղծում էի ֆորումներում, որոնք այսօր կարելի ասել որոշակիորեն հնացած են որպես շփման տիրույթ, հատկապես երբ զարգացան այդ սոցիալական ցանցերը եւ այլն, եւ բնականաբար այդ շփման ուղղությունը տեղափոխվեց դեպի Facebook կամ Twitter կամ մնացած սոցիալական ցանցեր, բայց ելի ինչ որ մի պահից հասկանում ես, որ այստեղ էլ խնդիր կա, որովհետեւ Facebook-ում քեզանից բացի կան 100 հազարավոր մարդիկ, ովքեր յուրաքանչյուր ամեն մեկը յուրաքանչյուրը մի մասնագիտություն եւ մի հետաքրքրություն եւ յուրաքանչյուրն այնտեղ կիսվում է կամ բարձրացնում է իրեն հետաքրքրող հարցեր, եւ շատ դեպքերում երկու նույն մասնագետներ գտնվելով իրար կողքի չեն էլ գտնում իրար եւ չեն տեսնում մեկը մյուսի, թե բարձրացած հարցը, թե տված որևէ խորհուրդը կամ թե առաջարկը եւ այլն, եւ այդպես այդ հոսքի մեջ ամեն ինչ կորում է։ Եվ բայց արի ու տես, որ փաստորեն թրեյդերները ստեղծել են եւ ունեն իրենց համար առանձնացված սոցիալական ցանցեր, որոնք իդեպ բավական ֆունկցիոնալ են ոչ միայն ուղղակի շփման առումով, այլ նաեւ թե
կրթության հետ կապ, կրթության համար, որպես գործիք օգտագործելու, այլ նաև ընդհանուր կապերը կիրառելու համար. Ես կարող եմ ուղղակի ասել, որ այն պահից սկսած, երբ ես գրանցվեցի, ես սկսեցի օգտագործել այդ, այսինքն դարձա օգտատեր այդ սոցիալական ցանցերում, ես նկատելիորեն նոր մակարդակ բարձրացա, որովհետև այնտեղ դու հնարությունն ես շփվես ամենա-ամենա top trader-ների հետ աշխարհի եւ ինչպես նաեւ ամենա-ամենա նորեկների հետ, ովքեր ուն կողմից բարձրացած հարցերը, իդեպ երբեմն շատ ավելի կարևոր են, որտեղ նրանք բարձրացնում են հարցեր, որոնց մասին միգուցե քո մտքով անգամ չերել անցել, որտեղ իրենք դեռ չգիտեն, ինչ որ մի փուլից մենք էլ ենք մտնում ինչ որ կանոնների մեջ, հա, բայց նրանք գալիս են կանոններին չտիրապետելով, ինչ որ հարց կամ ինչ որ միտք է ցակում նրանց գլխում, այդ հարցը բարձրացնում են եւ դա դառնում է հետաքրքիր մի գաղափար։ Եվ այդ առումով ես չգիտեմ արժե կայքերի անուններ հրապարակել թե չէ, ամեն դեպքում յուրաքանչյուրը կարող է փնտրել եւ բազմաթիվ առաջարկներ կգտնեն, իհարկե ամենատարբեր տեսակի ցանցեր կան, ունեն եւ առավելություններ եւ թերություններ, եւ կա շատ միտեղ աղբը շատ է, միտեղ գովազդն է շատ, միտեղ անվտանգության խնդիր կա, միտեղ հնարություն ես քո հաշիվները կապես այդտեղ եւ ամբողջ աշխարհին հասանելի դարձնես քո արդյունավետությունը, գործարքները եւ ընդհանրապես քո աշխատանքի պատմությունը, մեկ այլ դեպքում կան որոշակի հակառակ սահմանափակումներ եւ այլն։ Ես ամեն դեպքում այստեղ պետք է լինել հնարումնես համարցակ եւ բաց եւ սոցիալական այդ ցանցերի միջոցով դու ռեալ հնարություն ես ունենում դուրս գաս միջազգային ասպարես։ Թերևս ամենա իմ համար ամենագնահատելի բանը, ինչի դեպ խորթ է մի քիչ հայերի համար լինում, բայց շատ ընդունված է, որ մարդիկ այդպես կենթանի ռեժիմով հրապարակում են իրենց գործարքները եւ կան առանձին խմբեր, ովքեր դրան գնահատում են։ Իդեպ մենք նաև այսպիսի մի գաղափար ունեինք, որ այդ գնահատման համակարգը կարող է լինել ավտոմատ եւ այդպես կարող է լինել ռեյտինգավորում եւ իսկ ռեյտինգով տրեյդերների հետևից, ռեյտինգով տրեյդերների կարիք ամբողջ աշխարհը ունի։ Ոչ միայն բրոքերային կամ ներդրումային ընկերությունները, այլ նաև պետությունները, առանձին բանկեր եւ այլն, որովհետեւ նրանց միշտ պետք են մասնակիցներ, ովքեր կկարողանան համապատասխան նշանակության գումարները ճիշտ ուղղությամբ տեղաբաշխել եւ կառավարել։ Էնպես որ շատ կարեւոր, շատ հետաքրքիր կլինի, որ այս ամբողջ հոսքի մեջ լավ ներկայացվածություն ունենան նաեւ Հայաստանի ներկայացուցիչները եւ կարողանան այդպիսով թե օգտագործեն իրենց ներուժը մեծ հաջողությունների հասնելու համար, թե նաեւ այնտեղի փորձը բերեն Հայաստան եւ դա կիրառելի դառնա նաեւ Հայաստանում թե պետական կառավարման, թե մասնավոր ընկերությունների ֆինանսների կառավարման գործում, այսինքն այդ պատուհանը այստեղ այս ցանցերի միջոցով կարելի է բացել։ Ես այստեղ ինչ որ հնարավորություններ տեսնում եմ, միգուցե հիմա այնտեղ շատ անպայն եմ խոսում, բայց այստեղ կա հնարավորություն։ Բայց եթե գլոբալից վերադառնանք նորից անհատի մակարդակ, ես կառանձնացնեմ հետևյալ առանձնահատկությունները։ Նախ նորեկի համար։ Նորեկների համար, նորեկները ցանցերում, այդ ցանցերում եւ որտեղ կան իհարկե պրոֆեսիոնալներ, նրանք հնարություն ունեն բարձրացնել ամենատարբեր հարցեր եւ ստանան պատասխաններ։ Ինչու է պրոֆեսիոնալը ժամանակ ծախսում դրա վրա եւ պատասխանում այդ հարցերի եւ կիսվում իր մտքերով, որովհետեւ յուրաքանչյուր պրոֆեսիոնալ նախ նորեկին տեսնում է իր պոտենցիալ գործընկեր, երկրորդ այդ նորեկին տեսնում է իր պոտենցիալ ներդրող, որովհետեւ այն որտեղ դու չգիտես այդ նորեկը ով է եւ ինչ կարողությունների տեր է եւ ընդհանրապես որտեղից է հայտնվել այդտեղ եւ բան, դրա համար պոտենցիալ նաեւ ներդրող է քեզ համար, եւ բացի այդ, որքան պրոֆեսիոնալները ակտիվ են, այդքան նրանց ռեյտինգը եւ նրանց ճանաչողությունը աշխարհում ավելի բարձր է եւ նրանց դեպի նրանց եկող առաջարկները բնականաբար շատանալու են։ Դե իսկ նորեկները բնականաբար կարող են դուրս գալ բոլոր ընկերքային վիճակներից, երբ որ արդեն որոշակի բազային գիտելիքներ ստացել են ու մտնեն արդեն այդտեղ մնացածը ձեռք բերեն բանով, շփումներով եւ ակտիվությամբ, եւ նաեւ այստեղ շատ բավական ակտիվ են լինում թե բրոքերային ընկերությունները, թե ներդրումային
ընկերությունները, ֆոնդերը, որովհետև նրանք էլ այստեղ նրանք կարող բրոքերները ցանցերի միջոցով ձեռք են բերում նոր հաճախորդներ, որովհետև տարածում են իրենց առաջարկները, իրենց հնարավորությունները կամ աշխատանքի հնարավորությունները եւ այլն, իսկ ներդրողները կամ ներդրումային ֆոնդերը գտնում են թե հաշվի կառավարիչներ, թե նաեւ կարողանում են ներգրավել նոր ներդրումներ։ Այսինքն ստացվում է, որ աշխարհում կան հարթակներ, օնլայն հարթակներ, որոնց հասանելիությունը շատ աճել է նաև Հայաստանից, որտեղ հավաքված են մարդիկ, որոնց գլխավոր հետաքրությունը փողն է, փող աշխատացնելը եւ փող աշխատելը։ Այսինքն այստեղ, եթե դու ուղակի ցանկություն ունես, դու ռեալ հնարություն ունես մտնես այդտեղ, դրսևորես քեզ եւ շատ արագ մասը կազմես այդ ամբողջ համակարգի։ Այնպես որ մենք հերթական անգամ համոզվում ենք, որ եթե մենք ցանկություն ունենք աշխատելու եւ վաստակելու, ապա մենք հիմա մեր լսարանին տալիս ենք հերթական հնարությունը կամ ցույց ենք տալի հերթական տեղը, որտեղ կարելի է մտնել եւ կարճ ժամանակին, կարճ հարաբերական է ասված, ասենք կես տարում կամ կես տարվա կամ մեկ տարվա ընթացքում ձևավորել այն միջավայրը, որտեղ արդեն հնարավորությունները բավական լայն կլինեն։ Շատ լավ, մենք դադար տանք, լուրեր լսելու ժամն է, իսկ թե ինչպես այդ ամեն ինչն անել, այդ ամեն ինչի մասին շատ ավելի մանրամասը նորերը մեզ կպատմի, մեզ բոլորիս կներկայացնի հաղորդման հաջորդ հատվածին։ Լուրեր լսենք, շարունակենք մի քանի րոպեից։